Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել՝ սահմանին երկու կողմից էլ կանկորուսներ avrora.news.tm-ը գրում է։ Խուլիսի 28-ին ժամը 03:40-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ դիմել են սադրանքի եւ խախտել հրադադարը հայ ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում։ Պաշտպանության նախարարությունից նյուզեին հայտնում են, որ ընդնանում են տեղային մարտեր։ Իրադրության սرمան ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմակայական ղեկավարության վրա։ Ավելիս պաշտպանության նախարարությունը նոր հաղորդագրություն է տարածել, նշելով, Ուրիշի 28-ին ժամը 03:40-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հարցակում են ձեռնարկել հայ-ադրբեջանական սահմանի հյուսարևելյան ուղությամ՝ տեղակայված հայկական դիրքերի ուղությամ։ Ծավալվել են տեղային մարտեր, որոնք ժամը 07:00-ի դրությամ շարունակվում են։ Նախնական տեղեկություններով մարտական գործողությունների արդյունքում երկու կողմից էլ կորուստներ կան, տվյալները ճշտվում են։ Պաշտպանության նախարարությունը նոր հայտարարություն է տարածել։ Հակառակորդը Ռուսաստանի Դաշնության այրակահակ Մոսկվայում նախատեսվող բանակցությունների ց առաջ նախ հարցակ մարտական գործողություններ է սկսել հայաստանի հանրապետության սահմանների վրա։ Սոդքից միջև վերին շորժա հատվածում ծավալվեն մարտական գործողություններ ընդանում է ինտենսիվ փոխ հրաձգություն։ Հակառակորդը փորձում էoverline լավել իր հենակետերը ստեղծելովoverline նպաստ պայմաններ առաջ խաղացման համար։ Հայաստանի հանրապետության զինվազորի ստորաբաժանումները կատարում են իրենց արջև դրված մարտական խնդիրները։ Իրական նստում են յուրային դիրքերի պաշտպանություն՝ ցույց տալով հակառակորդի առաջխաղացումը։ Շամը 7:30-ի դրությամբ ունեն երկու վիրավոր, եւս 5 զինծառայողի վերաբերյալ տվյալները ճշտվում են։ Կըյակում են հենց ուղիղ բնակավայրերի վրա։ Միփը հայտնում է, թե սահմանի որ հատվածում է լարված։ Հայաստանի Հանրապետության Ղեգարքունիքի մարզի Վերին Շորժա գյուղից եւ Սարատեգի կողով քաղաքական բնակավայրից Հայաստանի Հանրապետության Մարդու իրավունքների պաշտպանը ահազանգներ է ստացել այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը այսօրվա Ղարավոցյան Շամազրերքնած 30-ից 03-նած -30, 30 40-ի սահմաններում սկսել են ինտենսիվ հրաձീകություն։ Բոլոր ահազանգներն այն մասին են, որ ադրբեջանական զինծառայողները գրակում են հենց յուղ իրենց բնակավայրերի վրա։ Ա չամ քրակոցները կանխվում են միայն հայաստանի հանրապետության զինված ուժերի պատասխան քրակոցների շնորհիվ։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը վերջին օրերին բարբերաբար է բնակիշներից տանո ահազանգեր, որ ադրբեջանական զինծառայողներն անընդհատ քրակոցներ են արցակում Ղեգարքունիքի մարզի Վերին Շորժա եւ Ելքուտ-Գյուղերի ուղությամ, խաթարելով ոչ ցյուղի խաղաղ կենքը։ Այդ քրակոցներն ամեն անգամ հնարավոր է լինում կանխել միայն հայաստանի հանրապետության զինծառայողների պատասխան քրակոցների շնորհի նա կոնսervation-սյերի բարբերական դարձած այս հանցավոր արարքները կոպտորեն խախտում են Գեղարդունիքի Գյուղերի քաղաքացիական բնակիշների կյանքի իրավունքն ու առողջությունը խաթարում են խաղաղ կյանքը ցույց են տալիս յուղատնտեսությամբ զբաղվել։ Սույն հրատապ հաղորդագրությունը կուղարկվի միջազգային մարմիններին, նշելով Հայաստանի Հանրապետության Գյուղերի վրա ադրբեջանական կրակոցների վճռական քայլերով կանխելու անհրաժեշտության մասին։